Մարտի 8-ը որպես կանանց միջազգային օր նշվում է 1911 թվականից։ ՄԱԿ-ի կողմից այդ օրը հայտարարված է որպես կանանց իրավունքների պայքարի եւ միջազգային խաղաղության օր։ Տոնի ակունքները հասնում են 1857 թվական մարտ, երբ Նյու Յորքում աշխատավոր կանայք դուրս են եկել ցույցի, պահանջելով տղամարդկանց հավասար աշխատանքային իրավունքներ, աշխատանքային օրվա կրճատում եւ աշխատանքային պայմանների բարելավում։ 1908 թվականի մարտի 8-ին Նյու Յորքում կանաց սոցիալ-դեմոկրատական կազմակերպության կոչով կրկին ցույց տեղի ունեցավ, որին 15,000 կին մասնակցեց ոչ միայն աշխատանքային իրավունքի, այլև ընտրական իրավունքի պահանջով։ 1909 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների սոցիալիստական կուսակցությունը փետրվարի վերջին կիրակի օրը հայտարարեց կանանց ազգային տոն։ 1910 թվականի օգոստոսի 27-ին Կոպենհագենում կայացած կանանց երկրորդ միջազգային սոցիալիստական կոնֆերանսին Կլարա Ցետկինն առաջարկեց մարտի 8-ը հայտարարել կանանց միջազգային օր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։